Шарни Кристаллайн Амов Джур Патмакан Ахпюриц. Տրամադրություններ են, դուք տեղեկություն ունեք Արցախից։ Իհարկե ունենք, ի՞նչ տրամադրություն պետք է լինի, եթե այստեղ իշխում է Տակակ Դավաճան Նիկոլայ, իսկ Արցախում Արայիկը։ Ի՞նչ տրամադրություն պետք է լինի։ Արցախը չունի սահման, Արցախը չունի զոր, Թուրքը ազատ ելումուտ անում։ Ահա որ վիճակ Արցախում, ահա որ վիճակ։ Թուրքը այսօր ազատ մտնում է Ստեփանակեր, տարբեր յուղեր, մարդկանց վիզա կտրում, այ այդ վիճակն Արցախում։ Չունենք բանակ, չունենք զոր, չունենք սահման, չունենք երկիր։ Ամենօր նշում են, թե ինչքան մարդ է վերադառնում Արցախ, մարդիկ ովքեր տարհանվել էին Արցախ։ Արայիկ Հարությունյան, Տակակ Դավաճանը, սկզբից մարդկանց կանչեց, թե եկեք Արցախ, հիմա կոչ է անում, թե մի եկեք։ Ովքեր գնացել են ոչ մի Արցախցու, միչև հիմա տնով չեն ապահովել։ Մարդիկ ման են գալիս, եթե տան ազատ տնեք, մարդիկ ոչ թե կառավարությունը, չկա կառավարություն։ Յուղերում, եթե տան ազատ տնեք, կա Ստեփանակեր, զանգում են տան տիրոջ, այդ մարդիկ խնդրում են, որպեսզի ժամանակավոր ապաստարան ստանա։ Դա է Արցախ իրավիճակ մայրական, դա է։ Ակոկալիքը, սպասելիքը որն է։ Դա սպասելիքը Նիկոլը պետք է ժամ առաջ Արայիկ Հարությունյանը Արցախից վեր եւ դատվել։